Հարգելի հայրենակիցներ, հիմա ես գտնվում եմ Գյումրիի հիվանդանոցներից մեկի մոտ։ Լիլիթ Աղեկյանին տեղափոխեցին այս շտապ օգնության մեքենայով հիվանդանոց։ Այս չգիտեմ ոնց բացատրեմ Շիրակի մարզի գազանների գործողությունները։ Մի խայտառակ վիճակ է։ Եկել ենք հիվանդանոց, հիմա չգիտենք ինչ է կատարվում։ Ոնց են, ինչի բերեցին Լիլիթ Աղեկյանին այստեղ։ Մեզ թույլ չտվեցին նրան մոտենալ։ Չենք իմանում ինչ է կատարվում, բերել են հիվանդանոց։ Հավանաբար այդ խոշտանգման հետևանքն է, այդ քննիչի եւ այդ Չիչոյան դատախազի կողմից։ Բարև ձեզ։ Լիլիթ Աղեկյանին որտեղ տեղափոխեցին։ Որտեղ։ Ընդունարանում է։ Ընդունարանը որ մասում է, այստեղ է։ Դիմացի դուռը, բայց չեք կարող մտնել ներս, հատկապես կամերան միացրած։ Ուրիշ պացիենտներ էլ կան պարտադիր։ Հա, մենք պացիենտներին չենք նկարում։ Մենք խնդիր չունենք։ Ինչպես։ Չեք կարող չնկարել, որովհետև դիմացը պարտադիր։ Մեզ չեն թողնում այնտեղ մտնենք։ Այ Մեզ ձեզ չի ասում եմ, որ չեք կարող մտնել, Բարև հատկապես ձեզ։ կամերան միացրած։ Շատ վատ ենք, չէ։ Լիլիթին են բերել Աղեկյան այստեղ։ Իմացա։ Իմացաք, խոշտանգված վիճակում Չիչոյանի ձեռագիրն է։ Շիրակի մարզի խայտառակություն է, էլի։ Ուրիշ բան չեմ կարող ասել, որ կարող են ժամը 7-ին ներխուժել։ Չի կարելի, որակում չի։ Այսպես որակում։ Չի կարելի։ Չի կարելի։ Հասկացա։ Ինձ ոստիկաններն են, էս էլ ուղեկցողն է։ Չհասկացա։ Երևի зарядка кончилась։ Ուզում եք նստեք այնտեղ։ Կոներյանան քեզ։ Դուք նստեք այնտեղ, ուզում եք մի հատ նստեք։ Մեծ հանցագործ են բռնել։ Թուրք են բռնել։ Թուրք են բռնել, հա։ Բարև ձեզ։ Իմ դարի պայքար։ Ձեզի պեսներին է պաշտպանում։ Դրա համար էլ я ни перед чем не встану։ Я ни перед чем не встану։ Բարի հանցագործ են ձերբակալել։ Չիչոյան տուժվածքը Լիլիթ Աղեկյանից նոր գործ է նախաձեռնել։ Վաղն էլ պետք է տանեն կալանավորման որոշման քննության դատարան։ Մինչև հիմա էլ այդ քննիչ կոչեցյալը ինձ դեռ չի ներգրավել որպես փաստաբան։ Ասում է, ես իբրև թե վկա եմ եղել։ Не поняла. Դե իբրև ես վկա եմ եւ իրավունք չունեմ ներգրավել որպես փաստաբան, պաշտպան։ Դու որպես վկա չես եղել։ Դե, այսինքն երկու մարդ կա, որից Չիչոյանը ահավոր սարսափում է։ Իմ պաշտպան լինելուց եւ Լիլիթ Աղեկյանի հետաքննող լրագրող լինելուց։ Չիչոյանի վախը բռնվել է։ Էս էլ իրա վախի պահապաններն են։ Նայեք, ինչ լուրջ դեմքերով պահապանություն են անում։ Ոստիկանական բեսպրիդելը, խայտառակությունը, Աննա Վարդապետյանի խայտառակությունը Շիրակի մարզում։ Տանել ոստիկանության բաժանմունք, յա, դուք եք ասել, դուք ով եք, դուք ով եք, ով ասեց, ով ասեց, Խանգարենք։ Դու ես հիվանդանոցի անվտանգություն։ Անվտանգություն եմ, կամաց, հա, ձենը ցածիկ։ Հիվանդներ կան, կամաց, դիկտարական կուլտուրա է։ Ինչի Չիչոյանի Կպադրած վախեցա։ Հա, դուք է որ Աննա Վարդապետյան։ Իհարկե, հիվանդանոցում եք գտնվում։ Ոչ մեկից էլ չենք վախենում։ Այնը ո՞նց եք վախենում։ Հարգելի, մի պահեք ինձ վրա։ Ինչի՞։ Թող բոլորը իմանան, ճանաչեն ձեզ։ Հա, թող ճանաչեն, վախենալու ոչինչ չունենք։ Ունեք, ոնց, այնը ոնց ունեք։ Հարգելի, մի քիչ կամաց։ Հիվանդանոցի բնականոն աշխատանքը մի խանգարեք։ Ձեր բարձր ձայնով մի Հարգելի։ խանգարեք։ Դուք մի խանգարեք։ Դուք մի խանգարեք։ Դե հեռու տարեք։ Ինչի հեռու տանեմ։ Ձեր դեմքը Մտցրել ես բերանս, որովհետև հեռու տարեք։ Մի բղավի, մի բղավի։ Պրովոկացիա մի կարեք։ Այդ Չի կարել։ Ինչի ես եկել այստեղ։ Ձեր գործը չի։ Բա իմանանք ոնց մեր գործը չի։ Լիլիթ Աղեկյան եք բերել, Սարոյան եք, թե ով եք։ Ինչ եք բերել հետաքննող լրագրողին, կալանքի տակ պահում։ Հիվանդանոցի անվտանգությունը ոստիկանությունից բեթար է։ Ես էլ մնացեք կողմը։ Նայեք սրա պահվածքին։ Չի ուզում նկարվի, անվտանգությունը եւ չի ուզում նկարահանվի։ Սա էլ նույնպես։ Սա չէ ձեր համար։ Սա ոտիցդ գլուխ ես։ Նա քեզ կարգի հրավիրի։ Քեզ չէ, ձեզ է քո համար։ Եթե դուք փաստաբան եք, դա դեռ չի նշանակում, որ ձեզ պետք է իրավունք վերապահել ոստիկանության ծառայողի հանդեպ անհարգած վերաբերմունք դրսևորեք։ Չի կարելի։ Դուք ինչ ծառայող։ Հարգելի, կինարմատը չի կարելի։ Այսինքն ո՞րն է չի կարելի, ո՞րն է մեղքը դու ես։ Եկել եք պրովոկացիա եք անում, Այն էլ որ ինչ մեղք ես։ Ոտիցդ գլուխ ես։ Դա այնքան ես մեղք, որ չես իմանում ոնց կանգնես քո տեղում։ Это мой родитель. Գիշեր ժամը 12:30 է, կանանց քաշ են տվել ուր՝ հիվանդանոց և ոստիկանություն։ Դու պատկերացրեք, այս քոսոտ իրավապահները Շիրակի մարզի, այս ոչլոտները, ամեն մեկը մի ոչլոտ, ոնց են հարձակվել կանանց վրա։ Նենց են հարձակվել, որ կինը մի քանի ժամ գտնվելով ոստիկանության բաժանմունքում տեղափոխել են արդեն հիվանդանոց։ Խայտառակություն է։ Շիրակի մարզի խայտառակություն է։ Ամբողջ Շիրակի մարզի կրիմինալը ծաղկում է, դեղը տարբեր տեղերում, վայրերում դնում են այս ոստիկան կոչեցյալները իրենց նախաձեռնությամբ և հովանավորչությամբ, բայց ձերբակալում են հետաքննող լրագրող Լիլիթ Աղեկյանին։ Սպասում ենք, տեսնենք երբ են, ինչ են մեզ պատասխանելու։